ընդդիմադիր պատգամավորների գոնե ծանոթանալ։ Բացի ձեզանից եւ եւս մեկ հոգու որևիցե մեկը չի ծանոթացել։ Դուք դե ասում եմ մի հոգի, երկու հոգի է ծանոթացել։ Դուք գալիս եք ստեղ մեզ քննադատում եք, հարցազրույցներ եք տալիս, հարցազրույցներ եք տալիս, դրա մասին հարցեր եք տալիս, բայց չեք գնում ծանոթանալու։ Միևնույն ժամանակ ասում եք եկեք դահլիճում։ Մի քիչ կարծում եմ տրամաբանական չէ։ Արձագանք։ Պարոն Սիմոնյան, չասեցի հրապարակային։ Հիմա համարենք այդ զեկույցը կա թե չկա, որովհետև քննիչ հանձնաժողովը եթե ձևավորվում է, եթե պատրաստում է զեկույց, այդ զեկույցը ներկայացվում է ազգային ժողովին։ Հիմա փակ նիստում, չգիտեմ, այլ ձևով, բայց կանոնակարգը պահանջում է դա։ Մինչև հիմա քննիչ հանձնաժողովի զեկույց որպես այդպիսին ներկայացված չի ազգային ժողովում։ Հիմա կծանոթանան թե չէ, երկու հոգին էլ բավական է որ ծանոթանան, որովհետև ի նկատի ունեցեք, որ որոշ պատգամավորներ կան, առնվազն մեր խմբակցությունից, որոնք տարիներ շարունակ ամենագաղտնի տեղեկատվության տիրապետող են եղել, հիմա այդ իրավունքից զրկված են։ Հիմա եթե դուք ծանոթացել եք, այդ զեկույցը կա թե չկա։ Բա ինչին եք ծանոթացել։ Այսինքն համ ասում եք ծանոթացել եմ, համ եւս 3 պատգամավոր ծանոթացել է, համ ասում եք զեկույցը կա թե չկա։ Նորից եմ ասում, դուք խոսեցիք, ես ձեզ չընդհատեցի։ Նորից եմ ասում, այս թեմայի շուրջ շահարկումները, իսկ սրանք շահարկումներ են, համարում եմ անտեղին։ Այն փաստը, որ ազգային ժողովի 107 պատգամավորները պետք է ծանոթանան, իրողություն է։ Գնացեք առաջին բաժին, ծանոթացեք։ Ես չեմ ասում, լոկացիայի խնդիր ենք մենք ստեղ քննարկում, դահլիճը լավն է, լույսը բա շատ է։ Գնացեք, ծանոթացեք։ Ինչի՞ չեք գնացել։ Կես տարի անցել է, ամեն հարցազրույցին մեր լրագրողները, մնացած բոլորը առիթ բաց չեն թողնում սրա մասին խոսելուց։ Եղբայրներ ջան, քույրեր ջան, գնացեք ծանոթացեք։ Քիչ եք ծանոթանում։ Մեզ քննադատում եք, բայց չեք եթում ծանոթանալ։ Ինչի՞։ Պատգամավոր կա, գնացել է, մտել է ներս, բացել է, նայել է, ասել է, չէ, շատ է, հետո կնայեմ։ Էսա հա պրոբլեմը։ Վերջացրեք այդ բանի շուրջ, այնտեղ մարդկանց կյանքերին վերաբերվող թեմա կա։ Սրա շուրջ շահարկումներ անելը շատ ու շատ մարդկանց համար, կարող եմ ասել մեծամասնությանս համար ցավոտ է։ Վերջացրեք սրա շուրջ շահարկումներ անելը, խնդրում եմ։ Գնացեք, ծանոթացեք։ Հարցերն ավարտվեցին, հարգելի գործընկերներ, կարող եք հերթագրվել մտքերի փոխանակության համար։ Հիշեցնեմ, մտքերի փոխանակությունը պետք է վերաբերի 11-րդ նստաշրջանի օրակարգի նախագծին։ Հերթագրում։ Գեղամ Մանուկյան։ Իրականում շահարկման հարց չկա, երբեք էլ 44 օրյա պատերազմը շահարկման նյութ չի։ Ինքը քննարկման, ուսումնասիրության եւ շատ ծավալուն ուսումնասիրության նյութ է։ Շահարկումը իրականում իշխանության կողմից էր, սիրելի հայրենակիցներ, տարիներ առաջ այս ազգային ժողովի ձևավորման հենց առաջին օրերից հայտարարում էր քաղաքական մեծամասնությունը, որ հիմա քննիչ հանձնաժողով ենք ձևավորելու, տեսեք ինչեր ենք բացահայտելու։ Երկար տևական ժամանակ այդ քննիչ հանձնաժողովը աշխատել է, որը ձևավորվել է Պաշտպանության եւ Անվտանգության մշտական հանձնաժողովի հիմքի վրա։ Ընդդիմությունը ուներ վերապահումներ, որ դա հանրային վստահություն չունեցող քննիչ հանձնաժողով է լինելու, բազմաթիվ հարցեր, հարցականներ մտանելու են օդում կախված, բայց այնուամենայնիվ, ըստ կանոնակարգի ազգային ժողովում ձևավորել է քննիչ հանձնաժողով, որը նորից եմ ասում, ոչ թե հրապարակային, այլ առնվազն գաղտնի ձևաչափով այն պատգամավորները, որ ունեն թույլտվություն, քննիչ հանձնաժողովի նախագահը պետք է պաշտոնապես ներկայացներ այդ զեկույցը։ Բայց իրավական տարբեր հիմնավորումներով այդպես էլ ազգային ժողովին չի ներկայացվել քննիչ հանձնաժողովի զեկույցը։ Ես անձնապես շատ ուրախ կլինեի, որ այդ ներկայացվեր առնվազն այն մասը, թեև ասում եմ, բազմաթիվ հարցականներ հարցեր կան այդ զեկույցի հետ կապված, բայց պետք է արձանագրել, որ այս խորհրդարանը ավարտելով իր աշխատանքը, այդպես էլ այդ խորհրդարանին չներկայացվեց 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի զեկույց, եւ եթե պարոն Սիմոնյան ասում է, մի օր չէ, երկու օր չէ, բազմաթիվ օրեր ենք ծանոթացել, ով պետք է ծանոթացել է առնվազն մեր խմբակցությունից, նաեւ գիտեմ պատիվ ունեմից, բայց այդ թղթածրարը, որ կարդացել ենք, հիմա դա ի՞նչ է, զեկույց է համարվում այն, ինչ որ ներկայացվում է ազգային ժողովին։ Ազգային ժողով նման փաստաթուղթ չի ներկայացվել։ Այսքանը։ Վահագն Ալեքսանյան։ Մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Մանուկյան, զեկույց եք ուզում։ Ես էլ եմ ուզում, եկեք հիմա ստեղ այդ հարցը լուծենք, որ էլ հանկարծ մյուս անգամ այս թեման շահարկման առիթ չդառնա։ Պարոն Քոչյան, ձեզ խնդրում եմ, մեր հանձնաժողովի անդամներին առաջարկում եմ, եկեք կազմակերպենք հանրային լսումներ, որի ընթացքում այդ զեկույցի բաց մասը հանրային լսումների ձևաչափով ոչ միայն խորհրդարանին, այլ մեր հանրությանը կներկայացվի, բաց մասը։ Բաց մասը ամբողջ հանրությունը թող լսի, պարոն Մանուկյան, հետո որ ձեզ զանգեն, ասեն, էս ինչ արիր, էս ինչ բեր մեր գլխին, բան կանեք, իմացեք ինչ պատասխան եք տալու։ Հանրային լսումների ձևաչափով, պարոն Քոչյան, ընդունում եք առաջարկս։ Քննարկենք, շատ լավ։ Բան առաջարկում եմ, բաց, բոլորը թող տեսնեն, բաց մասը առնվազն զեկույցի թող լսեն, որտեղ այնտեղ շատ կարևոր կտորներ կա, պարոն Մանուկյան։ Այնտեղ նենց հետաքրքիր կտորներ կա, որոնք ինձ թվում է բացի տակ են ընկնում, բայց հետո չասեք, թե էսխի սենց եղավ։ Հետո էլ ասում եք, պատերազմը շահարկման առարկա իշխանությունն ա դարձրել։ Պարոն Մանուկյան, անկեղծ եմ ասում, ամոթը լավ բան է։ Ձեր նախընտրական քարոզչական ռոլիկի մեջ պատերազմում մեր տղերքի սպանությունն է։ Հայաստան դաշինքի նախընտրական ռոլիկի մեջ, որը տվել եք հեռուստացույցով գովազդ, մեր տղերքի սպանության կադրերն են։ Ձեր համար 44-օրյա պատերազմը ու 44-օրյա պատերազմում մեր զոհերը նախընտրական քարոզարշավի վիդեոկոնտենտից եկող ոչ մի բան չեն եղել։ Շնորհակալություն։ Մտքերի փոխանակությունն ավարտվեց։ Ազգային ժողովի 2026 թվականի հունվարի 19-ին գումարվող նիստերի օրակարգի նախագծի առաջին բաժնում, հա, ներողություն։ Խոսքը տրվում է Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին, Ազգային ժողովի 2026 թվականի հունվարի 19-ին գումարվող նիստերի օրակարգը ներկայացնելու համար։ Բայց մինչև ներկայացնելը ես էլ փոքր անդրադարձ անեմ։ Պարոն Մանուկյան, ինչ է նշանակում ով որ պետքա ծանոթացել է։ Նկատի ունեմ, այսինքն խոսելուց բոլորդ եք, չէ՞ խոսում, նկատի ունեմ ընդդիմադիր պատգամավորներին, քննադատում եք, հարցազրույցներ եք տալիս, ձեզ հարող լրատվամիջոցների լրագրողներն են այս թեման փորձում շահարկել։ Ազգային ժողովի առաջին բաժինը գտնվում է Ազգային ժողովում, Երևան քաղաքում։ Ինչ է նշանակում բերեք ազգային ժողովին ներկայացրեք։ Այսինքն ես սա գնահատում եմ ուղղակի շահարկման թեմա ու շատ վատ է, որ այդ թեման դառել է շահարկման թեմա, էլ չեմ ասում լավ, հələ էդ էլ դնենք մի կողմ։ Բա հանձնաժողովի նիստերին ինչի՞ չեք մասնակցել։ Այդ 44-օրյա հանձնաժողովի նիստերին ինչի՞ ձեզանից ոչ մեկ չի մասնակցել։ Եթե այդքան կարևոր էր, եթե հիմա թմբկահարում եք, ասում եք ներկայացրեք, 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 բա մասնակցեիք։ Բա ինչի՞ չեք մասնակցել։ Հա, շատ բան, կարևոր պատճառներ կային։ Ես ասել եմ, ես զարմանում եմ, հեսա ընտրական պրոցեսի մեջ եք մտնելու, ընտրությունների մասնակցության ֆորմատ եք հայտարարում, իսկ ընտրությունների ֆորմատի ժամանակ, մասնակցության ֆորմատի ժամանակ ասել եք, որ դուք ազգային ժողովի նիստերի մի մեծ մասին նիստերի դահլիճ չեք եկել։ Ասելու եք, որ դուք հանձնաժողովներում ձեր ներկայացուցիչները չունեք եւ չեք մասնակցել, որ փոխնախագահի պաշտոնը ունեք, չեք մասնակցել։ Այսինքն գնալու եք մարդկանց ինչ ասեք, ասելու եք ընտրեք մեզ, որ մենք նորից նիստերի դահլիճ չգնանք, որպես հանձնաժողովների բաներ նախագահությունը եւ փոխնախագահները չվերցնենք, ինչ եք ասելու։ Այս նույն տրամաբանության մեջ անում եք 44-օրյա պատերազմի այդ քննիչ հանձնաժողովի խոսակցությունը։ Մի արեք այդ բաները, որտեվ այդ խոսակցության մեջ դուք պարտվող եք դուրս գալու։ Իսկ հիմա մեծ հաճույքով կշարունակեմ ներկայացնել հարգելի պատգամավորներ ազգային ժողովի 26 թվականի հունվարի 19-ին գումարվող նիստերի օրակարգի նախագծի առաջին բաժնում ներառված պարտադիր քննարկման ենթակա 9 հարց կա։ Երկրորդ բաժնում 18 հարց նախագիծ կա։ Ազգային ժողովի խորհուրդը հունվարի 16-ի նիստին քննարկել է այս բաժնում նախագծերի ընդգրկման, դրանց քննարկման, հաջորդականության հետ կապված առաջարկությունները եւ քվեարկությամբ հաստատել է դրան, իմիջիայլոց սրան էլ չեք մասնակցում, խորհրդի նիստերին էլ չեք մասնակցում։ Հարգելի գործընկերներ, պարոն Սիմոնյանին հերթական նիստերի օրակարգի նախագծի վերաբերյալ հարցեր տալու համար կարող եք հերթագրվել։ Հերթագրում։ Գեղամ Մանուկյան։ Պարոն Սիմոնյան, որ ամբիոնին չմոտենայի, ռեպլիկի կարգով։ Բոլոր աշխատանքներին են մասնակցում ենք, եթե մասնակցում ենք, շատ լավ ենք մասնակցում, առնվազն ձեր գործընկերներին կարող եք ասել։ Ինչ վերաբերում է ամեն անգամ նորից, գնացեք, ծանոթացեք, նորից կրկնում եմ, Ազգային ժողովի կանոնակարգով քննիչ հանձնաժողովի զեկույցը համարվում է ամբողջական, ավարտված, երբ որ ներկայացվում է Ազգային ժողովին։ Հիմա ժամով կարող եմ պատմել այն բոլոր իրավական դիսկուրսները, որ դուք ու Անդրանիկ Քոչարյանն ունենում եք վերջը, էդի զեկույց ա, զեկույց չի, ինչ ա, ինչի։ Իսկ դա շատ շահագրգիռ կլինի, որ այն ինչ որ ներկայացնում է, որը կրկնում է, ոչ լիարժեք է, թերի է, ամբողջական չի, ամբողջական չի, բայց բովանդակային հարցը բնականաբար գաղտնիության գրիպով է, դրա համար քննարկման նյութ չեմ դարձնում։ Թե չէ ժամով կարելի է այդ բովանդակության մասին խոսել, այսքանը։ Ինչ վերաբերում է մասնակցությանը, դուք ինձ ստիպում եք հրապարակեմ, թե ձեր ընդդիմադիր խմբակցությունների բացակաների քանակը որքան ա եղել վերջին, այսօր տենց հայտարարում եք, ասում եք 8-րդ գումարման վերջին նստաշրջանն ա, մի հատ հեսա կհրապարակեմ ինչքանն եք եկել գործի, ինչքանը չեք եկել գործի, էլ չեմ ասում, որ բանա, հանձնաժողովների նիստերին ընդհանրապես չեք մասնակցում։ Ես եմ ասում, վերջին հանձնաժողովի նիստին, բանի, խորհրդի նիստին երբ եք մասնակցել։ Խորհրդի նիստին վերջին անգամ Սեյրան Օհանյանն ա եկել, ես չեմ հիշում երբ, անկեղծ ասած։ Հանձնաժողովի նիստերին էլ այնքանով, որքանով դուք հանձնաժողովի նախագահների տեղեր ունեք Դոնտի բանաձևով, փոխնախագահի տեղ ունեք, դուք գործի չեք գալի, վերջի 5 տարին են վատ աշակերտի պես դասի չեք գալիս։ Հիմա ուզում եք այդ խոսակցությունը բացեք, լավ, խնդիր չկա, կհրապարակեմ, կխնդրեմ քարտուղարությանը, կկազմակերպեն ձեր բացակաները, ես անուն առ անուն կհրապարակեմ։ Ինչ վերաբերում է ես ու Անդրանիկ Քոչյանը ինչ ենք խոսում, ես ու Անդրանիկ Քոչյանը խոսում ենք ոնց անենք, որ մաքսիմալ օրինականությունը պահպանենք։ Միտեղ ինքն ա ճիշտ, միտեղ ես եմ ճիշտ, բայց զեկույցը դուք գնացել ծանոթացել եք այդ զեկույցի հետ։ Թող բարի լինի, պարոն Արծվիկ Մինասյանն է գնա ծանոթանա, պարոն Սեյրան Օհանյանն է գնա ծանոթանա։ Հա, հա, ճիշտ է, մոռացել էի, որ քրեական գործ կա վրա, քրեական գործի պատճառով, ճիշտ է, ներողություն եմ խնդրում, մոռացել էի։ Մնացածը թող գնան ծանոթանան։ Արձագանք։ Չէ, չունեմ։ Արձագանք չկա, հարցերն ավարտվեցին։ Հարգելի գործընկերներ, այժմ կարող եք հերթագրվել մտքերի փոխանակության համար։ Հերթագրում։